Այսեր Իսայան, հանուն ժողովրդի բարեկեցության մարդասիրական և տնտեսական զարգացման ՀԿ-ի նախագահ, Մալայզիա Եզդիների տուն նախաձեռնության ղեկավար։ Նախ ուզում եմ ներկանալ Ազիզ Թամանյան անձին և անհատականությանը, նրա գործին, նրա գործունեությանը, հայոց պետականության և բանակաշինության գործում։ Քանի որ եթե մենք գիտենք, մենք համոզված ենք, որ պետության հիմքը դա բանակն է, ուզում եմ ասել, որ Ազիզ Թամանյանը Պաշտպանության նախարարության կողմից ունի բազմաթիվ պարգևներ, այդ թվում Դրաստամատ Կանան, Անդրանիկ Օզան, Մարշալ Բաղրամյան, հայոց բանակի 25-ամյակի նվիրված հոբելյանական մեդալներ եւ այլն, շարքը երկար է, չթվարկեմ, սակայն նրա գործունեությունը չի սահմանափակվել մենակ բանակաշինության կամ պետականության։ Ազիզ Թամանյանը Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհում եղել է կենտրոնը, որը Հայաստան է ուղղորդել այն քաղցր շունչը եղբայրական երկու ժողովուրդների։ Այսօրվա Հայաստանի հետ աշխարհասփյուռ եզդիների կապը նույնպես խոսում է Ազիզ Թամանյանի ավանդի մասին, անց որը իր ամբողջ գործունեության ընթացքում եղավ նվիրյալը Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, ինչպես նաև հայ և եզդի ժողովուրդների բարեկամության երկու ազգ մի ժողովուրդ խորագրով 83 տարեկան Ազիզ Թամանյանը, որը ժամանակին եղել է հիմնադիրը Ջանգիր աղայի անվան եզդիական կամավորական ջոկատի, 83 տարեկանում, նույնպես բոլորս լավ գիտենք, որ մեկնեց Արցախ, հանդիպեց Արցախի Հանրապետության նախագահին և նույն այդ ժամանակ Արցախ մեկնեց Պիտալ Սլոյանի, ներողություն, Քյարամ Սլոյանի անվան եզդիական կամավորական ջոկատը, որից հետո դարձյալ մեկնեցին և ուզում եմ ասել, որ երկու օր հետո դարձյալ եզդիական ջոկատը մեկնում է առաջնագիծ, մեկնում է սահման հերթափոխի, իսկ անշնորհակալ իշխանություն, չեմ ուզում քաղաքական ենթատեքստալ, ոչ մի քաղաքական ուժի չեմ ուզում սա կպցնել, ոչ, ես խոսում եմ որպես եզդի ազգի, որպես հայ ազգի զավակ Այսեր Իսայան, և ասում եմ այսօրվա իշխանությունը անշնորհակալ է, որը նույնիսկ ցավակցական ուղերձ շուղեց ոչ եզդի ազգին և ոչ էլ թամանական ընտանիքին, և սա վիրավորական էր շատ, դրա մասին մենք ասեցին, բայց ուզում եմ շեշտել, որ վիրավորանքը ոչ թե հայրենիքից է, ոչ թե Հայաստանի Հանրապետությունից է կամ հայ ժողովրդից, այլ վիրավորանքը այսօրվա ձևավորված, չգիտեմ ոնց, իշխանիկներից, վիրավորանքը իրանցից է, իսկ ինչ վերաբերվում է եզդի ազգին նվիրվածությունը, մեր հայրենիքին, ընդհանուր հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը, շնորհակալ եմ Աստծուն, այս պահի դրությամբ ես շփվում եմ նաև Արցախի Հանրապետության իշխանության հետ, հանդիպում ենք և եզդին կանգնած է Հայաստանի Հանրապետության կողքին, Արցախի Հանրապետության կողքին, հայոց բանակի կողքին, մեր պետականության հիմքերը ամրապնդելու կողքին։ Այսօր նոր առաջնորդ եք ընտրելու, Խդր Հաջոյանին, և Ազիզ Թամանյանից հետո արդյոք Խդրն այն կերպարն է, որ կարող է ղեկավարել։ Գիտեք, ես այսպես կասեի ավելի շուտ, Եզների ազգային միություն է, դա Արցախյան շարժմանը զուգահեռ ձևավորված շարժում է, որը հետագայում վերածվել Եզների ազգային միություն հասարակական կազմակերպության, որը համախմբեց ամբողջ աշխարհի եզդիներին։ Եվ Թամոյանական հոգով դաստիրակված Խդրը, որը միշտ եղել է պապի կողքին, դաստիրակվել է նրա հոգով, թե հայրենասիրությամբ, թե ազգասիրությամբ, ավանդապաշտությամբ, մշակույթի պահպանման իր նվիրվածությամբ, ես կարծում եմ, որ կարող է, և մենք նույնպես կանգնած ենք, ազգը նույնպես կանգնած է նրա կողքին, ինձ թվում է, որ կարող է, իսկ եթե լինեն թերացումներ, անթերի մարդ չկա, միայն Աստված է անթերի, թերությունները կշտկենք ազգովի և ցույց էլ չենք տա, որ այդ թերությունը երբեք եղել է։ Պարոն Իսայան, ժամանակը չէ, որ Եզդիների միությունը նաև հայտարարի այ վարչապետի հրաժարականի պահանջի մասին։ Գիտեք ինչ կա, Եզդիների միության հետ կապված չեմ ասի, որովհետև այսօր նոր համագումարից հետո միության նախագահությունը կորոշի իր հայտարարությամբ հանդես գալու, իսկ ես կոնկրետ որպես Մալայզիա Եզդիների տուն նախաձեռնության ղեկավար և հանուն ժողովրդի բարեկեցության ՀԿ-ի նախագահ, ես վաղուց ասել եմ, որ այսօրվա իշխանությունը վաղուց պետք է,
կապիտուլացիա ստորագրած եւ ժողովրդին նսեմացած իշխանությունը Հայաստանում տեղ չունի։ Այսինքն իշխանության մեջ տեղ չունի, Քավլիցի։ Չեմ ուզում ասեմ, որ լքեն հայրենիքը, նրանք դեռ պետք է պատասխան տան իրենց արարքների համար։ Շնորհակալություն։ Ինչու՞ միտքնաց օրինակ։ Ճիշտ ասած, ես ինքս համակարծիք եմ եղել մի թեկնածուի, որովհետև երկրորդ թեկնածուը ես պահի դրությամբ, ինչպես որ թելադրում է ընդհանրապես հասարակական կազմակերպությունների մասին օրենքը, թեկնածուն առաջարկում է նախագահությունը կամ անդամների երրորդ մասը։ Հիմա եթե առաջարկել են մի թեկնածուը, դա ժողովրդի կարծիքն է։ Շնորհակալ եմ։